Բարի օր, այսօր մեդիա կենտրոնում քննարկելու ենք իրադրություն Ուկրաինայում զարգացումները Ղրիմում։ Մեր հյուրերն են Ալեքսանդր Իսկանդարյանը, Կովկասի ինստիտուտի տնօրեն և համաձայնություն կենտրոնի ղեկավար Դավիթ Շահնազարյանը։ Մայդանից հետո Ուկրաինայում իշխանությունը փոխվեց և փաստորեն վերջին օրին լարվածությունը տեղափոխվել է Ղրիմ։ Ռուսական զորքը արդեն Ղրիմում է, ստորաբաժանումները այսինքն ընդեղ են, և Ուկրաինան էլ իր զորքն է մարտական պատրաստության վիճակի հասցրել։ Պարոն Իսկանդարյան, արդյոք Մայդանի ելքը սա էր, սրանն էր բերում այս ամենը։ Я буду говорить хриплым злым голосом по-русски. Это уместно в данном случае. Ну, в общем, Крым является довольно экстремальным примером существующей вообще в Украине проблемы регионов, так называемой. Да? В Украине есть регионы и часть регионов, причем это, судя по всему, большая часть регионов и практически половина населения, которые при малейших изменениях в Киеве и при тех событиях в Киеве, которые они видят, в которых они видят угрозу себе, они от этого пытаются дистанцироваться. Этот феномен существует везде. Повторюсь, Крым – это довольно экстремальный случай вот этого вот попытки дистанцироваться от того, что происходит в Киеве. А, опять же, влияние России, оно есть на всем востоке и юге Украины. А Крым, он экстремальный случай этого влияния. Влияние России там достаточно серьезно. И, ну, просто потому, что в восточных регионах Крыма, Украины, извиняюсь, живут люди, которые зачастую русскоязычны, но по идентификации они украинцы, они просто другие украинцы. В Крыму живут русские люди, в основном, да, полтора миллиона из двух с небольшим, там просто этнические русские люди. Там серьезен очень процент российского населения. Например, в Севастополе 60% населения – это российские граждане, да, ну и так далее. Ожидать, что такого рода события в Киеве не отразятся тут же в Крыму, в общем, довольно глупо, наверное. С самого начала, наверное, не только в Украине, а все вокруг понимали, что в Крыму будет реакция примерно такая. Я, например, лично в Крыму был впервые в своей жизни, как так получилось, в советское время я не бывал в Крыму, в начале 90-х, когда там был очередной кризис, точнее, первый кризис, да, крымской автономии тогда при Сабурове еще. Так вот, этого следовало ожидать. Этого следовало ожидать при такой степени противостояния, что Россия будет играть в свою игру на Украине, и огромной частью этой своей игры будет Крым, тоже следовало ожидать. Поэтому я, пожалуй, только не согласен с одной из ваших формулировок. Вы сказали, что в Киеве поменялась власть. Не, ну согласен, да, в Киеве она поменялась. Но если говорить об Украине, я бы сказал, что там наблюдается коллапс власти, там наблюдается коллапс государства, не руководства, а именно государства. Ожидать сейчас от киевской власти, чтобы приказы, указы, постановления, которые там издаются, чтобы они выполнялись и во Львове, и в Донецке, и в Симферополе, и в Луцке, и в Черновцах, совершенно невозможно. И при таком коллапсе, при таком, ну, в общем, распаде государства, то, что в Крыму происходит, то, что сейчас происходит, это, в общем, довольно предсказуемо, я бы так сказал. Պարոն Շահնազարյան, այն, որ Ռուսաստանը կարծես միջազգային հանրությանը մարտահրավեր է հղել, և փաստորեն 3 երեկոյան էլ Եվրամիության 28 երկրների արտգործնախարարներ հայտարարությամբ հանդես եկան և դատապարտեցին այն իրադրությունը, որում հայտնվել է Ղրիմը, և դատապարտեցին հատկապես Ռուսաստանի գործելաոճը։ Ռուսաստանը սրանով ուզում է հաստատել իր գերակայությունը ամենուր և հատկապես ընտեղ, թե սա, չգիտեմ, այլ խաղեր են, ինչ է ուզում Ռուսաստանը սրանով ասել, դուրս գալով ամբողջ միջազգային հանրության դեմ։ Իրավական գնահատական տամ այն ամենին ինչ տեղի ունենում են և
ինչի մասին խոսեց պարոն Իսկանդարյանը, ըստ միջազգային իրավունքի, ըստ բոլոր միջազգային պարտավորությունների, որ ունի Ռուսաստանը, քննատական հետևյալն է, ինքնուրույն անվիճելի, Ռուսաստանի կողմից կատարվել է ագրեսիա Ուկրաինայի նկատմամբ, սա մեկը։ Կատարվել է Ղրիմի օկուպացիա, սա երկու։ Եվ երրորդ, ինչ տեղի է ունենում Ղրիմում, դա ոչ թե Ղրիմի ներսի Ղրիմում ապրողների ցանկության արտահայտումն է, այլ բացառապես դրսից, այսինքն Ռուսաստանի կողմից սադրված գործողություններ։ Որևէ կերպ չի կարելի Ղրիմի խորհրդարանի կամ Ղրիմի երագույն ռադայի ընդունած այդ որոշումը համարել օրինական, քանի որ այդ որոշումը ընդունվել է մոտ 60 մինչև ատամները զինված գրոհայինների ներկայությամբ և պարտադրանքով։ Այո, Ուկրաինայի այսօր պետականությունը և տարածքային ամբողջականությունը լրջագույն վտանգի տակ են, բայց սա նույնպես բացառապես Ռուսաստանի կողմից ծադրված։ Նույն արևելյան շրջաններում վերջիվերին տեղի ունենում մեծ հանրավակներ, այդ հանրավակի մասնակիցների մեծ մասը Ռուսաստանից բերված մարդիկ են և Ռուսաստանի բնակիչներ։ Ինչ է անում Ռուսաստանը։ Ռուսաստանը մարտահրավեր է նետել ոչ միայն միջազգային հանրությանը, այլև գոյություն ունեցող աշխարհակարգին։ Ռուսաստանը փորձում է թելադրել իր կանոնները։ Որից եմ գրկնում, սա Ուկրաինայի դեմ չէ, սա ամբողջ միջազգային հանրության դեմ է, և Ռուսաստանը օգտվում է այն թուլություններից, որոնք վերջի տարիներին ցուցաբերում են աշխարհի ուժային կենտրոնները, Արևմուտքը, Վաշինգտոնը և Բրյուսելը։ Հետևանքները ակնհայտ է, որ լինելու են շատ ծանր, ռազմավարական առումով իհարկե Ռուսաստանի համար կործանարար։ Միայն այն փաստը, ինչ տեղի ունեցավ 3 ռուսական բորսաներում, դա շատ ցայտուն ապացույց է, թե ընդհանրապես ինչպիսի երկիր է Ռուսաստանը, որը 3-1 օրվա ընթացքում կորցրեց շատ ավելի շատ, քան ծախսել էր օրինակ Սոչիի Օլիմպիադան կազմակերպելուց, որը դա 52 միլիարդ էր, 3 կորցրեց շատ ավելի շատ։ Եվ ավելացնեմ, որ կարծում եմ, որ այն արձագանքը, որը ցուցաբերում է Արևմուտքը, աննախադեպ է վերջին տարիների համար, բավարար է, թե չէ, առաջիկա ինձ թվում է ամենաշատը 72 ժամվա ընթացքում դա պարս կլինի, միաժամանակ ասվեց, որ Ուկրաինայի բանակը կասիք պատրաստվում, այո, բայց Ուկրաինայի ներկայիս ղեկավարությունը, ուզում եմ ընդգծել Ուկրաինայի ներկայիս լիգիտիմ ղեկավարությունը, այլ դա առանց են քննարկման ու թե պատրաստ եմ քննարկել, հաշվի առնելով Ռուսաստանի ագրեսիան Վրաստանի նկատմամբ 2008 թվականին, որ տեղի ունեցավ այդ փորձը, բավական խելամիտ է իրեն պահում և ամեն ինչ անում է, որպիսի որևէ բախում չլինի Ուկրաինայի զինվորականների և ռուս զավթիչների միջև։ Վերջում, Ռուսաստանը մինչև, ինձ թվում է այսօր առավոտ, ես լավատեսական ասեմ, ինձ թվում է արդեն չէ, փնտրում էր Ղրիմում կազուս բելլի, այսինքն պատերազմի պատրվակ, որը տեղի չունեցավ։ Կարծում եմ առաջիկա 72 ժամում մենք նույնպես ականատես կլնենք բավական որոշիչ իրադարձումների։
Պարոն Իսկանդարյան, շնորհակալություն, պարոն Շանոյան, պարոն Իսկանդարյան, անընդհատ լուրեր են տրվում և հերքվում, որ Ռուսաստանը վերջնաժամկետ է տվել Ղրիմի իշխանությանը, այդ լուրերը ինչի համար է պտտվում? Երեգություն Ղրիմի իշխանությանը? Ուկրաինայի իշխանությանը Ղրիմի հարցով ներեցեք։ Եվ դա ինչի կբերի, նաև ինֆորմատիվ идет информационная война. А я не знаю, наверное, я пытаюсь не просто читать ленты на тех языках, которые мне доступны. Да, я даже за эти последние пару недель, по-моему, овладел украинским языком. По крайней мере, я уже лучше понимаю, когда по-украински говорят и когда я это читаю. Ну и контактировать с коллегами, со специалистами в Украине. И, в общем, довольно очевидно, что ну, я знаю, процентов 80 той информации, которая идет, что с той, что с другой стороны, это не информация, это пропаганда и дезинформация, что, в общем, понятно и естественно в такой ситуации. Все это элементы давления. Все это элементы давления на Киев, в том числе, но в огромной степени на Запад, попытки, да, западной стороны попытки давления на Россию, работает, по-моему, плохо. На внешнем рынке Россия явно информационную войну, на мой взгляд, проигрывает, но это ее, по-моему, мало заботит. Ее интересует внутренний рынок, на который она ее совершенно однозначно выигрывает. Что касается, собственно, Украины, там разбитое информационное пространство, и разные структуры работают на разные вещи. Вот Давид говорил, например, о реакции Запада. А я не увидел ничего там. Во-первых, Анна Хадеп, а во-вторых, серьезного. Там прозвучали очень много всяких интересных слов, а должны прозвучать всего два. Это эмбарго и газ. Вот эти слова не прозвучали, и они после Грузии тоже не очень прозвучали. В Керри, в заявлении Керри было об эмбарго, но в общем больше ничего. Разговор о том, что мы рассмотрим вариант того, что Россия не будет присутствовать на восьмерке в Сочи, ну тоже нашли чем пугать. Я политолог, мне не положено говорить с плюсами и с минусами. Я никогда не обсуждаю, кто бяка, кто не бяка. Бяка, окей. У меня только вопрос всегда один к моему другу Давиду Шахназаряну сейчас в частности. А что о том, что Россия бяка узнали 2 недели назад? А что думали, что Россия будет другим образом реагировать? А что думали, что Путин в ответ на это, он будет в Крыму, я не знаю, букеты рассылать женщинам и я не знаю, чего там, конфетки мужчинам. Ну да, Россия ведет себя так, как она себя ведет. Это довольно очевидно. Я не думаю, что ей нужна война. Я с достаточным уважением отношусь к работникам всяких спецслужб. Ну и нужен будет казус белли, сделают, что за проблема, господи боже мой, $100 цена. Найти кого-нибудь, во что-нибудь переодеть, чтобы он выстрелил туда, куда нужно было, или даже туда, куда не нужно было. Этого во время вот этих украинских событий было выше крыши в Киеве просто. Поэтому... Ну, так как оно есть, так как дезинформационная война будет продолжаться. Вот эти вот войны легитимности будут продолжаться. Вот эти вот постоянно выскакивающие, ну, мы же видим ряд, да? Совет Федерации, Госдума, выступление Януковича в Ростове, причем явно выступая, он еще, ему еще не сказали, о чем он конкретно должен выступать. То есть, ну, это все элементы взаимного давления в той игре, которая идет за спиной, явно договариваются. Там происходит процесс переговоров прямо сейчас. Конечно, не с украинцами, а напрямую Россию с Западом. Там происходят договоренности с тем, чтобы попробовать эту ситуацию, так сказать, уложить. И Россия заранее
отбирает себе те преференции, которые у нее будут в будущем, когда, если этот кризис удастся урегулировать совместными усилиями. Это, ну, обычная игра, я бы сказал. Շնորհակալություն, Ալիք Նեդրուկ Նոյստինը դարուժը։ Դե մնախև առաջ գազի վերաբերյալ եղավ շատ կարևոր հայտարարություն, որը ամբողջ այս տեղեկատվական փոթորիկի մեջ կարծես թե մնաց աննկատ։ Նորվեգիան հայտարարեց, հետո նաև Հոլանդիան, որ Եվրոպան չպետք է վախենա, եթե Ռուսաստանի կողմից դադարի գազի մատակարարումը։ Դա չափազանց կարևոր հայտարարություն էր։ Երկրորդ, եկեք փորձենք իսկապես գնահատական տանք գոյություն ունեցող միջազգային իրավունքի սահմաններում, որ ես տվեցի։ Այո, այսօրվա Ռուսաստանը իրեն հակադրում է ընդհանրապես ամբողջ քաղաքակիրթ աշխարհին և ավելին, ես մի շատ ասացի, սա մարտահրավեր է, որից ամենաշատ տուժելու է Ռուսաստանը, սա փաստ է, որը կատարվելու է, այո, փաստ, որը կատարվելու է, ես ընդգծում եմ, և որևէ կասկած կարող ենք չունենալ։ Կա երկու գործոն, որից սարսափում են արևմուտքում և ընդհանրապես բոլորը։ Որն է առաջինը, այն ինչ Գերմանիայի կանցլեր Մերկելը ասել էր Միացյալ Նահանգների նախագահ Օբամային, որ Ռուսաստանի նախագահ Պուտինը չի հաղորդակցվում իրականության հետ և կտրված է իրականությունից։ Փորձեք ինքները դիվանագիտական լեզվից եթե դա թարգմանել, ապա ինչ է ստացվում։ Եվ չմոռանաք, որ Ռուսաստանը միջուկային պետություն է։ Եվ երկրորդ, որ Պուտինի մոտակա և հերակա շրջապատում, ներառյալ Ռուսաստանի խորհրդարանի վերին ու ստորին պալատները, այսօր գոյություն չունի գետ մի հոգի, որը կարողանա Պուտինին ասել ոչ։ Սա նույնպես փաստ է։ Մյուսը, ես խոսեցի ռուսական բորսաների այդ փլուզման մասին, իհարկե Ուկրաինայի հետ կապված իրադարձություններն են, բայց ոչ ուղղակի։ Կարծում եմ, որ հիմնական պատճառն այն է, որ արևմտյան բանկերում արդեն սառեցվել են Ռուսաստանի քաղաքական էլիտայի հաշիվները։ Եվ վերջինը, արևմուտքի ամենամեծ սխալը, արևմուտքը մինչև հիմա չի ուզում համակերպվել այն փաստի հետ, որ հանձինս այսօրվա Ռուսաստանի վերածնվել է չարիքի կայսրությունը։ Եվ այդ կայսրությունը շատ ավելի անկանխատեսելի է, քան թե խորհրդային միությունը։ Թեկուզ և այն պարզ պատճառով, որ օրինակ Կարիբյան ճգնաժամի ընթացքում, եթե Խրուշչովը գնաց զիջումների, ապա նա գիտեր, որ այդ զիջումներով ինքը իր պաշտոնը չի կորցնելու։ Պուտինը այսօր առաջին հերթին իր ներքին խնդիրներն է փորձում լուծել և հասկանում է, որ թուլությունը կարող է բերի իր իշխանության փլզմանը Ռուսաստանի ներսում։ Այսքանը։ Կարծեմ հարցեր միկրոֆոնով խնդրում եմ։ Մինչև հիմա պաշտոնապես որևիցե կերպ չի արձագանքել այս իրադարձություններին, ինչպես եք դուք բացատրում այս լռությունը, հարցուված է և ձեզ, պան Շանազարյան, և ձեզ, և արդյոք կարող ենք այլ բան անել։ Շնորհակալություն։ Իմ կարծիքը ասեմ, շնորհակալություն հարցի համար, ավելացնեմ, որ այսօր
Ռուսաստանի այս դիրքորոշումը ամբողջ աշխարհում որևէ երկիր չկա, որ պաշտպանի. Պուտինը փորձեց Բելարուսի նախագահի հետ խորհրդակցել, փորձելով կորզել նրանից պաշտպանություն, նույնը Ղազախստանի նախագահի հետ. Կարծում եմ, որ հիմա Ռուսաստանի կողմից Հայաստանի իշխանությունները ենթարկվում են բավական լուրջ ճնշման, որպեսզի արտահայտվեն. Հուսանք, որ գոնե կկարողանան պահպանել այս լռությունը, թեև երաշխիք չունեմ, գոնե այս ոչ արժանապատիվ լռությունը, որ մինչև այսօր ցուցաբերում են Հայաստանի իշխանությունները, հուսանք, որ դա կկարողանան պահպանել։ Կասկած չունեմ, որ հիմա ենթարկվում են այդ ճնշմանը։ Было два заявления, если я не ошибаюсь, Тиграна Балаяна и Шаваджи Кочаряна. Оба они были, ну, такие расплывчатые. Мы хотим мира, мы хотим дружбы, чтобы все там уложилось. Мне кажется, это поведение чрезвычайно правильным, чрезвычайно верным. Есть такое понятие, но, правда, есть у врачей, но я бы его перенес и на дипломатию тоже. Не навреди, называется. Украина – это страна, в которой проживает более 100 тысяч наших соотечественников, как граждан Украины армянской национальности, так и граждан Армении. Украина – это страна ключевая для постсоветского пространства. Украина – это страна чрезвычайно важная для нашей страны в экономическом, политическом, каким угодно смыслах. Соответственно, в этой ситуации Армения, конечно же, должна молчать и выжидать. Как молчит и выжидает весь мир, кроме стран, собственно заинтересованных в том, что там произойдет. Любая Украина, какая образуется в результате этого кризиса, и если она образуется, если Украина будет... Ну, де юре это будет, если она будет и де-факто единым государством. Прорусская, прозападная, проевропейская, про какая угодно. С этой Украиной в Армении должны будут быть благоприятные отношения. Армения должна, армянская дипломатия должна будет стараться это делать тогда, если это случится. Для этого сейчас надо вести себя именно так, и это достаточно... Правильно, на мой взгляд, позиция. Харцер. Արբացուր ժամթերթ, երկու բանախոսներից ուզում եմ կարծիք հայտնել, այսօրին որոշակի համեմատություններ կան Լեռնային Ղարաբաղի հարցի հետ, որոշ քաղաքագետներ, հատկապես իշխանական գործիչներ, որ ինչպես եք դուք խոսում Ուկրաինայի տարածքային ամբողջականության մասին, երբ մենք ունենք Ղարաբաղի հարց, և եթե Ղրիմը հանրաքվի անցկացնի անկախանակ միանա Ռուսաստանին, այ Լեռնային Ղարաբաղի հարցը միանգամից կլուծվի։ Ինչու Լեռնային Ղարաբաղի հարցը չլուծվեց Աբխազիայից և Օսիայից հետո, Հարավային Օսիայից հետո, և որքան են տեղին այս համատությունները։ Շնորհակալություն։ Ես յումորով отношусь к такого рода заявлениям. Вопрос Карабаха, Абхазия, Осетии, Косово, Кипра, Тайваня, Западной Сахары, Тимур. Их в мире порядка 50 таких случаев. Каждый из них решается в зависимости от политической реальности, а не от принципа домино. Где-то решилось, давай теперь мы все решим. Первый вопрос такого рода на моей памяти, который я помню и который был решен, я был молодым, но уже чего-то соображал. Это отделение Бангладеш от Пакистана, который отделился примерно так, как Карабах. И это признал весь мир. Вот после этого тайваньская проблема или еще какая-то, кипрская еще не было, не решились. В каждом отдельном случае это политическая проблема. Когда пусть хоть на золотыми буквами на, я не знаю, храме Святого Петра, в Риме Папа Римский выбьет, что случай Косово ничем не похож на все остальные, от этого он менее похожим не станет.
И я не думаю, что с Крымом произойдет то, о чем вы спрашиваете, что он буквально отделится и станет непризнанным или частично признанным государством. Но тут Карабах здесь ни при чем. Вокруг Карабаха сложилась некая политическая реальность, о которой сейчас говорить бессмысленно, но она к этой проблеме, если имеет отношение, то политическое, а не юридическое. Ի ավելացնեմ, որ խնդրում եմ լուրջ մի ընդունեք, ինչպես պարոն Իսկանդարյանն ասեց, նույնիսկ որևէ թույլ քաղաքագետ նման բան չի կարող ասել, դա չգիտեմ ով է ասել, բայց դա ընդամենը պրոպագանդիստական ոլորտից կարող է լինել, որտեղ նույն մարդկանց առաջարկեք, եթե նույն ստանդարտներով են ուզում այդ մտածողության սահմաններում, այդ մարդիկ պետք է առաջարկեն նաև, որպեսզի Հայաստանը ճանաչի օրինակ հյուսային Կիպրոսը, կամ Հայաստանը պետք է, կամ Հայաստանը ենթադրենք պետք է ճանաչի հարավային Օսեթիան կամ Աբխազիան, ոչ, Հայաստանը ելնելու է իր շահերից, մեր շահերից բխում է, որպեսզի մենք չճանաչենք ոչ հարավային Օսեթիան, ոչ Աբխազիան, այդպես բոլոր երկրներն են, այդպես եկեք ժամանակ չկորցնենք այդ պրոպագանդայի վրա։ Հարցեր։ Հա, այնտեղից հարց կար, բայց նոր, այնտեղից հարց կա նոր հետո։ Միկրոֆոնով։ Հետո կփոխանցեմ։ Մեդիակենտրոն ամբողջ աշխարհում, ոչ ամբողջ աշխարհում, բայց Ռուսաստանում, Իսրայելում քաղաքացիական հասարակությունը քաղաքացիները բողոքի ցույցեր են կազմակերպում, բողոքի ինչ-որ ակցիաներ են կազմակերպում, ինչ եք կարծում քաղաքացիական հասարակության ազդեցությունը տեղի ունեցող գործընթացի վրա ինչպիսին կլինի։ Մոսկվայում ու Սանկտ Պետերբուրգում օրինակ տեղի ունեցած ակցիաները բավականին կոշտ եւ կտրուկ միջոցներով ճնշվել են ղեկավարության կողմից, խնդրեի մեկնաբանել ընդհանուր այս իրավիճակը, ինչ որ կատարվում, ինչ խմորումները, որ կատարվում են Ռուսաստանի ներսում պատերազմի դեմ, եւ արդյոք դրանք կարող են որևէ ազդեցություն ունենալ։ Շնորհակալություն։ Կարծում եմ, որ նման ակցիաները Ռուսաստանում շարունակելու են ծավալվել, որտեղ ընդհանրապես այսօր աշխարհում անջատում են Ռուսաստանը եւ Կրեմլի կամ Պուտինի քաղաքականությունը, դրանք շարունակելու են ծավալվել, եւ ամենամեծ մտավախություններից մեկը, որ ունի այսօր Կրեմլը, որ Մայդանը, որը ինքնըստինքյան դա նոր երևույթ է, առանձին լուրջ քննարկման կարիք ունի, տարածվելու է դեպի Ռուսաստան, դրա համար էլ այդքան խստորեն դրանք ճնշվում են։ Ավելին ասեմ, այս քայլերով Ռուսաստանը արագացրեց Ուկրաինայի եվրոպական այդ շարժման ընթացքը։ Երկրորդ, Ռուսաստանը պետք է հաշվի առնի, որ նման զարգացումներից հետո Ուկրաինան, անկախ նրանից, թե ինչ կունենա տարածքային ամբողջականությունը, կպահպանվի Ուկրաինայի թե ոչ, արագացնելու է իր ընթացքը դեպի Եվրոատլանտյան կառույց, դեպի ՆԱՏՕ։ Բայց միաժամանակ ես ուզում եմ նաև ավելացնել, որ իրավիճակը դեռ շատ հեռու է լիցքաթափումից, և ես չեմ բացառում, որ Ռուսաստանը ակտիվ գործողություններ ձեռնարկի նաև մեր տարածաշրջանում։ Ամեն ինչ կախված է, թե մոտ ապագայում, կոպիտ ասած, ինչ համաձայնության կգան Արևմուտքը ու Ռուսաստանը, կամ Միացյալ Նահանգներն ու Ռուսաստանը։ Ես կասկած չունեմ, որ կոնֆիդենցիալ մակարդակով շատ ինտենսիվ երկխոսություն է գնում, դատելով պաշտոնական արձագանքներից, առայժմ կարծես թե համաձայնություն չկա, ամեն շատ բան դրանից է լինելու կախված։ Ըստ էության Ռուսաստանը փորձ է անում ձևավորել նոր աշխարհակարգ, ինչպես ես տեսեցի։
Ինչ եք կարծում որպես հապ կանդամ երկիր Հայաստանը հնարավոր է ինչ-որ մի օր ստիպված լինի Ռուսաստանի խնդրանքով միջամտի այդ իրավիճակին, չէ՞ որ գոյություն ունի փոխադարձ պարտավորվածություն և կարող է բանը հասնի նույնիսկ դրան։ Գիտեք, հապ կանդամները, կարծում եմ, Ալիքներ կիսի ես կարծիք, այդ պարտավորություններն ունեն, եթե ինչ-որ երկիր հապ կանդամ ենթարկվում է հարձակման։ Ես չեմ կարծում, որ Ռուսաստանը հարձակման ենթարկվի որևէ երկրի կողմից որևէ բերի։ Չնայած, գիտեք, Ռուսաստանի հետ երբ գործ ունեք, այդ պարտավորությունները, թղթերը դրանք չեն որոշողը։ Եկեք հուսանք դա չի լինի, չնայած ես չեմ բացառում տեսականորեն, որ կարող է Ռուսաստանը ստիպի, որ Հայաստանը ինչպես որոշ պաշտոնական հայտարություններ անի, այնպես էլ գուցե ստիպի ինչ-որ բաներ անել, բայց դա կբերի Հայաստանում շատ լուրջ ընդվզումների, կարծում եմ։ Հուսանք, որ Հայաստանի իշխանությունները գոնե այդքան խելամտություն կունենան, որպեսզի նման ճնշումներին փորձեն դիմադրել, և գոնե այն լռությունը, որ այսօր կա, ինչպես պարոն Իսկանդարյանն էր լսեց, ես էլ լսեցի, գոնե կարողանան պահպանել, մոտովրապես են Լեոպոլդ կատու կեցվածք էլի, դա բայցի ժիշտ դրուժն է, այդքանով սահմանափակվեն։ Никакой войны не будет, а разговоры о том, что в Крым введены российские войска, это такая фигура слов. В Крыму российские войска находились, и введена там одна бригада, и никакой реальной нужды в том, чтобы захватывать Крым, просто нет. В Крыму, судя по всему, порядка 70-75% поддерживают то, что происходит. Никакой нужды в такого рода действиях просто нет. И представить себе ту ситуацию, в которой идет война, да еще Россия бедная не справляется. И нужны киргизские, казахские и армянские войска, чтобы там штурмовать Симферополь, мне представить не могу. Այլ հարցեր չկան, ես ամփոփելով մեր այսօրվա քննարկումը կուզեի լսել թե այս ամենը ինչ տեղի ունենում Ուկրաինայում եւ Ղրիմում եւ հնարավոր ելքերը դրա ինչ ազդեցություն կունենան Կովկասի վրա, մեր ռեգիոնի վրա, ինչ ազդեցություն կարող են ունենալ։ Ամեն ինչ կախված է նրանից, Կրեմլը կշարունակի իր կայսրապետական քաղաքականությունը, որի մասին մասնավորապես Ռուսաստանի նախագահ Պուտինը հայտարարեց Երևանում դեկտեմբերի 2-ին, որ Ռուսաստանը պետք է իր ներկայությունը մեծացնի Հարավային Կովկասում, թե ոչ։ Կարևորագույն խնդիրը, կարծում եմ, այստեղ Վրաստանն է, Ռուսաստանի համար շարունակում է մնալ անընդունելի, որպեսզի Ռուսաստանը ստորագրի Բրյուսելի հետ ասոցացման պայմանագիրը, թե ոչ։ Կարծում եմ, այնուամենայնիվ, անկախ ամեն ինչից, Ռուսաստանը այդ խնդիրը փորձելու է լուծել, որպեսզի կանգնեցնի նաև Վրաստանին։ Դրանից բացի, կարծում եմ, որ քիչ թե շատ Ուկրաինայի հետ իրավիճակը հանդարտեցնելուց հետո Ռուսաստանը որոշակի իր քաղաքականությունը շարունակելու է իրականացնել նաև Լեռնային Ղարաբաղի խնդրի հարցով, և որ ամենակարևոր խնդիրներից մեկն է Ռուսաստանի համար մեր տարածաշրջանում, դա Իրան արևմուտք երկխոսությունն է և այս զարգացումներն են, որի Ռուսաստանը ամեն կեր փորձելու է խոչընդոտել։ Շնորհակալություն։ Это для меня не вопрос. Ռուսաստանը կշարունակի представить себе, что завтра вдруг проснется Госдума и решит, что они теперь превращаются совершенно в другую страну, мне трудно. Другое дело, что Украина для России представляет ценность. И ценность представляет достаточно серьезную. Южный Кавказ такой ценности для России не представляет. Вообще политика в Армении склонна, вообще на Южном Кавказе склонна переоценивать значение нашего региона и значение того, что происходит здесь. Ну, предположим, в сентябре мы были инструментом для того, чтобы попытаться повлиять на Украину. Самостоятельной ценности мы не представляли. Поэтому примерно
так и будет. Если Россия свою игру отыграет и сможет укрепиться на своих позициях в Украине после этого кризиса, то она будет чувствовать себя достаточно уверенно на постсоветском пространстве. А это очень важно. Я вот эти все дни также с огромным интересом читаю и то, что пишется в Азербайджане. И очень советую вам. Безумно интересно. Вот сначала эйфория, потом паника. Это всегда с Азербайджаном происходит при очередном ослаблении, усилении и так далее России. Поэтому, ну, конечно, повлияет не напрямую, но, в общем, Россия, которая подтверждает свою способность на такого рода шаги, она создает соответствующую ситуацию на Южном Кавказе в том числе. Շնորհակալություն, մեդիակենտրոնում այսօր քննարկում էին իրադրությունը Ուկրաինայում եւ մեր հյուրերն էին Ալեքսանդր Իսկանդարյանը, Կովկասի ինստիտուտի տնօրեն եւ Դավիթ Շահնազարյանը, համաձայնություն կենտրոնի ղեկավար։ Շնորհակալություն քննարկման մասնակցելու համար։